Եւ որպես քաղաքացի նաեւ պարտավոր չեմ վարչական դատավարության օրենսգիրքը, վարչական վարույթի եւ վարչագրության հիմունքները այդ ամբողջովին տիրապետել, ես անում եմ առաջի քայլերը, նաեւ սովորում եմ իրավաբանականում, ասեմ միգուցե վրիպակ կա եղել, ինչպես դասագրքի մեջ է վրիպակ եղել, ստեղ, բայց հիմնական պահանջի վրա կենտրոնանանք, որ պարտավորեցնել։ Այսինքն դուք ուզում եք որոշակի գործողություն կատարել, արգելելը, հասկանում եք, շրջանառության մեջ չդնել կամ չշարունակել շրջանառությունը։ Ձեր թույլտվությամբ իմ փաստաբանը ասի։ Այո, պատվարժան դատարան, քանի որ մենք քիչ անց կհիմնավորենք, թե ինչու գրքերը չպիտի շրջանառվեն, մեր պահանջը դա է, որպեսզի գրքերը Եվ այսպես հստակեցնենք, ինչը արգելի դատարանը, շրջանառությունը չշարունակելը։ Այո։ 2026-27 թվականից։ Այո։ Շատ լավ։ Դատական նիստերի քարտուղար, խնդրում։